Ես այստեղ անձնական ամբիցիաներ եւ վրեժխնդրություն եմ տեսնում։ Առաջնորդի դիմումը հետեւյալն է, որ ես, այսպես ասեմ, խորհուրդն եմ աղավաղել, ես այնտեղ երեխային մկրտում եմ եւ մկրտության բթնոցը, որի մեջ մյուռոնն է, հա, լցված, սուրբ մյուռոնն է լցված, ես դնում եմ այս երեխայի խաղալիքի վրա, ձեռքով այսպես պահելով եւ երեխային կնքում եմ։ Ինչու եմ այդպես անում, որովհետեւ իրավիճակը այնպիսին էր, որ երեխայի մոտ ահավոր ծանր վիճակ էր, չէր ուզում մկրտվել, եկեղեցուց անընդհատ փախչում էր դուրս, եւ ես ընտրեցի, հա, տարբերակ, որ կարողանամ այդ երեխային հանգստացնել ու մկրտել։ Այս պարագային ոչ մի բանի համար չեմ փոշմանում։ Նշեցիք նաև, որ առաքելական եկեղեցու ներկայացուցիչներ կան, որոնք ձեզ սատարում են, այսինքն։ Իհարկե, ես համոզված եմ, եւ նաև զանգերն են սրա մասին հուշում։ Դեռևս այդ զանգերը այսպես թաքուն են, որ Տեր ջան, շնորհակալ ենք քեզ, այն ինչ որ դու անում ես, լավ ես անում, մեր համար էլ ես անում, գիտակցում ենք, ինչ որ մի պահի մենք կմիանանք, կսատարենք քեզ, բայց այս պահին վախեր ունենք, բոլորին էլ հասկանում եմ եւ ոչ մեկին էլ չեմ մեղադրում։